նույնպես ճամփորդական բլոգ եմ վարում, հիմնականում Instagram-ում, ավելի ակտիվ եմ Instagram-ում։ Բացի այդ նաև հանդիսանում եմ Armenian Discovery արշավական ակումբի, իհարկե հիմա արշավն էլ չեն կազմակերպում Հայաստանում, հիմնադիրը։ Շնորհակալություն եմ հայտնում հրավերի համար։ Նախ ես Աշոտն եմ, նույնպես ալպինիզմի Լեռնային տուրիզմի հայկական ֆեդերացիայի անդամ եմ հանդիսանում։ Մենք վերջին մի 3-4 տարին ինչ երեխեքին, դպրոցականներին արշավ ենք տանում ու մի քանի այսպես կարևոր իմ համար գոնե կետեր առանձնացնեմ։ Հիմնականում դպրոցներում բոլորս էլ գիտենք, հա, այդ տաղավար, խորոված, չգիտեմ, հաբիզ վիճակներ ու տուն եկանք, ոչ մի իրական էմոցիաներ, ոչ մի այսպես բնությանը մոտ ինչ-որ բան։ Բայց արշավները, այդ քայլարշավները, չգիտեմ, ճամփորդությունները տալիս են, որ մի փոքր ավելի մոտիկ մենք զգանք գոնե բնությանը, որովհետև ամեն մեկս էլ հենց բնության մի մասն ենք։ Բարև ձեզ, անունս Նարինե է։ Եթե թույլ կտաք, ես այսօր նաև կներկայացնեմ ալպինիզմի և լեռնային տուրիզմի հայկական ֆեդերացիան որպես փոխնախագահ, բայց շեշտը իհարկե կդնեմ ինձ ներկայացնելու որպես Չորս Գագաթ մանկապատանեկան լեռնային ակումբի նախագահ, որպեսզի սովորողներին էլ պարզ լինի, Չորս Գագաթ մանկապատանեկան լեռնային ակումբը հենց մասնագիտացած է երեխաների համար արշավներ, ճամբարներ կազմակերպելու, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանում։ Իրար հետ ամեն մեկը մի փրփուր բերել, իրար կողք նստել, մեկ մյուսին հյուրասիրել, այս արժեքները, որը ձևավորվում է հենց այդ ճամփորդությունների ժամանակահատվածում։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ առաջնահերթ հենց երեխեքին այդ գաղափարը սերմանելու համար։ Ես, քանի որ Նարինեն հիմնականում արշավների մասով ասեց, ես մի փոքր կուզեմ ռազմամարզական այդ ճամբարների մասով ասել, քանի որ ես ինքս փորձ ունեմ էլի երեխեքի հետ, քանի որ ունենք նաև ռազմամարզական, հա, ակումբ, որտեղ երեխեքին ճամբարներ ենք կազմակերպում ու կրթական մասը ևս ապահովում ենք, պատահական չհարցրեցի, հա, կրթական մաս անում եք, և այս ռազմամարզականի կրթական մասն ու արշավները շատ լավ իրար հետ կարելի է համատեղել ու հենց առաջի օգնությունը կամ կողմնորոշում տեղանքում, հա, տեղագրություն և այլն, իրանք նաև մի մասն են արշավների, շատ լավ իրար հետ կարելի է համատեղել ու ինչի չէ, երբ որ անցնում է այդ կրթական պրոցեսները, մի փոքր ավելի բարդ վերելքների կամ բարդ ճամփորդությունների մասնակցել։ Տեսնել է դպրոցի շնորհիվ, կարծում եմ շատ լավ հնարավորություն է, որ միայն մեր դպրոցն է տրամադրում, ինչի համար շատ շնորհակալ եմ ծրագրին, նորությունը։ Ես ուզում նաև խոսել։ Ես հետո որ մենք տեղափոխվեցինք Երևան, ես էլ այդ հնարավորությունը չունեի քշելու, ես շատ տխրել էի այդ առումով։ Բայց հետո որ